Այսօր նոյեմբերի 14-ն օրը չորեքշաբթի, հորիզոնը ծանոթացնում է օրերիադարձություններին, կարևորը համարոտ։ Ազգային ժողովի ընտրությունների մասնակցության փաստաթղթերի վերջնաժամկետն ավարտվեց, կուսակցությունները դաշինքները ներկայացրել են իրենց փաստաթղթերը։ Նախկին ու ներկա պատգամավորներ, մարզպետներ ու երիտասարդ նոր դեմքեր, ովքեր կուսակցությանը կարող են շատ ձայներ բերել, Շիրակի մարզի ռեյտինգային ցուցակների մասին։ Աջ ղեկով մեքենաներ մուծողները պնդում են իրենց պահանջները, նրանց հետ է հանդիպել կառավարության ներկայացուցիչը։ Նոյեմբերի 14-ը շաքարային դիաբետի դեմ պայքարի օրն է։ Մոր և Մանկան ավստրիական հիվանդանոցում մասնագետներն հանդիպել են դիաբետով հիվանդ երեխաների և նրանց ծնողների հետ։ Երևան Jazz Fest փառատոնը 1 օրով Գյումրիում էր, ելույթ է ունեցել հայտնի ջազմեն Սերգեյ Մանուկյանը։ Եվ այսպես ժամը 18-ին ավարտվեց ազգային ժողովի արտահերթ ընտրությունների մասնակցելու համար քաղաքական ուժերի փաստաթղթեր ներկայացնելու վերջնաժամկետը։ Կենտրոնական տրական հանձնաժողովը 5 օր կուսումնասիրի այդ փաստաթղթերը և ամենաուշը նոյեմբերի 19-ին վերջնականապես հայտի կդառնան, թե որ քաղաքական ուժերը կպայքարեն խորհրդարանի մանդատների համար։ Ազգային ժողովի արտահերթ ընտրությունների մասնակցող կուսակցությունների Շիրակի մարզի վարկանիշային ցուցակները պատրաստ են, դրանցում նախորդ ընտրությունների մասնակցած թեկնածուներ են, գործող պատգամավորներ, գյուղապետեր, դպրոցի տնօրեններ ու նաև նոր դեմքեր։ Ռեյտինգային ընտրակարգը պահպանվեց ու ինչպես նախորդ ընտրություններում էր, կարևորվում է անձերի ընտրությունը։ Նրանք հարուզաշավի ընթացքում աշխատելու են անհատապես իրենց ու կուսակցությանը քվե ապահովել համար, ըստ այդմ էլ ոչ այնքան միջկուսակցական, որքան ներկուսակցական պայքար է գնալու։ Ընտրական մրցավազքը սկսվում է ոչ թե քարոզարշավի, այլ ռեյտինգային թեկնածուների ցուցակների կազման ընթացքում, ով ումից ավելի շատ հնարավորություններ ունի կուսակցությանը ձայներ բերելու համար, սրանք են որոշիչը թեկնածուների ընտրության հարցում։ Ծառուկյան Դաշինքը իր թեկնածուներին ընտրել է նախորդ ընտրությունների արդյունքները հաշվի առնելով։ Ցուցակում պատգամավորներ Վարդևան Գրիգորյանն է, Վարդան Ղուկասյանը, նրանց կողքին նաև ավականու անդամ Արմեն Բադեյանը։ Դեռ իր գրասենյակը չունի, յուրաքանչյուր թեկնածու աշխատելու է անհատապես, դրա համար էլ կուսակից մրցակիցների հետ նույն հարկի տակ չեն աշխատում։ Հարգ եղած դեպքում ես իմ թիմում ցել կգրեմ, դուրս կգամ ավականու խմբակցության ղեկավարից եւ ավականու անդամից եւ կմասնակցեմ խորհրդարանական ընտրություններին։ Տեխնազուների վերաբերյալ կան որոշակի սկզբունքներ, սկսած մարտու սկզբունքայնությունից, նվիրվածությունից եւ այլն, եւ մարտիկ, որոնք ինչ-որ կասկածելի անցյալներ ունեն կամ ոչ մաքուր, նրանք չեն կարող լինել մեր ցուցակներում։ Սասնածրեր կուսակցությունը առավելագույն 15 թեկնածուրով հանդես չի գա Շիրակի մարզում։ Ռեյտինգային թեկնածուները 5-ն են լինելու, անուններ չեն տալիս, գրանցումներից հետո կհրապարակեն։ Նոր կուսակցություն են, բայց իրենց հնարավորությունները մարզում չեն թերագնահատում։ Այն մարզն է, որտեղ ոչ մեկ ռեալ հաշվարկ չի կարողացել անել։ Մեր շիրակցիները միշտ կարողացել են բոլորի հաշվարկները խառնել։ Վանկա չի կարելի խառնել։ Ընտրությունները ցույց կտան, թե ով այսօր ինչ ժողովրդավարություն է վայելում ընդհանրապես ժողովրդի մեջ, ինչ հնարավորություն ունի։ Հանրապետականները Շիրակի մարզում բոլորին անհայտ անուններով են հանդես գալիս, կուսակցությունը սերնդափոխության է գնում, անգամ շրջանային կառույցների գրասենյակներն են փակել ու բոլորով մարզային գրասենյակ տեղափոխվել։ Շատ կուսակցականներ դադարեցրել են իրենց անդամակցությունը և այլևս ծանրաբեռնված չեն աշխատում։ Մենք շատ լավ ունենք մեր ծողը, նշածողը, և մենք այսօր պայքարում ենք ընդամենը երկրորդ քաղաքական ուժը դառնալու հնարավորությունը ունենք։ Շիրակի մարզի տարածքային ցուցակում հիմնականում ընդգրկված են երիտասարդներ, որի կորիզը քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամներն են, նաև կան մարդիկ, ովքեր կուսակցականներ չեն։ Բավականին հավակնոտ թիմ ենք կարծիքով, գուցե բոլորի անունները չէ, որ հանրությանը լայն շրջանակներին ծանոթ են, սակայն բավականին մեծ ներուժ ունեցող թիմ է։ Մարզպետ, փոխմարզպետներ, մարզպետի օգնական ու խորհրդական, ինչպես նաև 1.5 տարի առաջ հանրապետականների ռեյտինգային թեկնածու Ֆելիքս Թոլակյան։ Այսպիսին է քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռեյտինգային մասնակցությունը Շիրակի մարզում։ Առավելագույն 15 թեկնածուով են մասնակցում, բայց նրանց շարքում չէ կուսակցության համահիմնադիր Արթուր Համբարձումյանը, ում քաղաքացիական պայմանագիրն առաջադրել էր նախորդ խորհրդարանական ու թիմ ընտրություններում։ Ինտե նոր օրենքով կարծում եմ ամեն մի կուսակցություն կստանա իր լիարժեքը։ Ստեղ միակ խանգարող հանգամանք այն ալիքն է հեղափոխական, որը բնական է գործող իշխանությանը տալիս առավելության։
Ներկուսակցական պայքարը քաղաքացիական պայմանագրում արտահայտված է, իսկ հայ հեղափոխական դաշնակցությունում թեկնածուների ընտրության հարցում երկար չեն մտածել։ Նոր դեմքերի կողքին ընտրողներին ծանոթ անուններ են։ Նախորդ մեր թեկնածուներից նաև լինելու են Իգիթյան Արձրուն, Մատիլյան Հակոբ, Սարգսյան Սուրեն, Արփինե Նիկողոսյան, ես եմ մասնակցում, Մանուկյան Ռոմիկ, եւ ունենք նոր ընկերներ, ովքեր ունեն հնարավորություն, ճանաչողականություն։ Հայազգային կոնգրես, ժառանգություն և օրինաց երկիր կուսակցությունները չեն մասնակցի արտահերթ ընտրություններին։ Այս կուսակցությունների անդամներից, ովքեր այլ քաղաքական ուժերի ռեյտինգային ցուցակներում կհայտնվեն, պարզ կդառնա բոլորի ցուցակների հրապարակումից հետո։ Թեկնածուների փաստաթղթերը կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուսումնասիրելու է մինչև նոյեմբերի 19-ը։ Լուսինե Հայրապետյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ 6-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր Մարտուն Գրիգորյանը չի մասնակցի արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Այս մասին Շանթ Նյուզին հայտնել է նրա գրասենյակից։ Շրջանառվում է Մարտուն Գրիգորյանի իմ քայլը դաշնակով առաջադրելու մասին լուրերը, որոնք պատգամավորը հերքել էր։ Մարտուն Գրիգորյանը վերջնական որոշում է կայացրել ընտրություններին չմասնակցելու մասին, նշելով, որ այս գործընթացում կմնա չեզոք։ Հիշեցնենք, պատգամավորական մանդատը Մարտուն Գրիգորյանը ստացել է հոկտեմբերի 22-ին, այն բանից հետո, երբ Ֆելիքս Ցոլակյանը ստանձնեց արտակարգ իրավիճակների նախարարի պաշտոնը։ Ավելի վաղ ազգային ժողովի արտահերթ ընտրություններին չմասնակցելու մասին հայտարարել է նաև Շիրակի մարզից ընտրված պատգամավոր Արման Սահակյանը։ Խորհրդարանը այսօր շարունակել է քննարկել 2019 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը։ Մինչ քննարկման անցնելը, ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը տեղեկացրել է, որ նոյեմբերի 21-ին հնարավոր է արտահերթ նիստ հրավիրվի բյուջեի նախագծի քվեարկության համար։ Մտահոգիչ, եթե չասեմ, ինչ որտեղ հուսահատեցնող է, բյուջեյում կրթության, գիտության, մշակույթի համար հատկացված գումարները։ Ես անշուշտ հասկանում եմ այն պատճառաբանությունը, որը որ կառավարությունը համապատասխան գումարներն է նախատեսել։ Հասկանալի է, բայց եթե մենք ամենամեծ ներդրումը չանենք ապագայի մեջ, եթե ներդրումը պետությունը ինքը չանի, այդ թվում ներգրավելով նաև օտարերկրյա ներդրումներ կրթության, գիտության, մշակույթի մեջ, մենք այո գուցե ունենանք տնտեսություն, ինչ-որ զարգացման հեռանկարներ և այլն, բայց չենք ունենանք իշտ հասարակություն։ Տեսեք, դուք խոսում եք գյուղատնտեսության զարգացման մասին, բայց նորից ռազմավարական իմաստով, հա, որևէ քայլ մենք չենք տեսնում։ Գյուղատնտեսության զարգացումը այսօր գյուղացու համար կախված է բնակլիմայական հանգամանքից, այսինքն բնությունը որքան բարեհաճ կարող է լինել այս տարի, գյուղացին այնքան շատ եկամուտ կարող է ունենալ։ Տեսեք, սա նույնպես, այսպես ասած, ոչ հիմնական լուծում տրվող քաղաքականություն է, յուղակցություն աջակցել, սուբսիդավորել կամ այլ աջակցություն ցուցաբերել։ Ավելի գլոբալ իմաստով, առանցքային իմաստով, աշխարհի շատ երկրներ, եվրոպական երկրներ այսօր օգտագործում են ունեն յուղատնտեսության ապահովագրության օրենք։ Չի կարող նոր կառավարության բյուջե լինել իներցիոն։ Հիմա սպասումների մասով ժողովուրդ 2019 թվականին ավելի լավ է ապրել, թե ավելի վատ է ապրելու։ Այդ մարդիկ հրապարակ գնացել են նաև այն պատճառով, որ վատ են ապրում։ Հիմա, եթե 18 թվականի բյուջեով 6.5% տնտեսական աճ էր գրած, հիմա պարոն ֆինանսների նախարարը թույլ չի տա ես ստեմ, չէ՞ պարոն Ջանջուղազյան, 4.9 է գրած, գնաճը 3.5% է գրած։ Հիմա 6.5% տնտեսական աճով են լավ ապրում, թե 4.9-ով։ Պարզ մաթեմատիկական հաշվարկա, պարզաբար 6.5-ով։ ՂԵԿ-ի նախաձեռնությունը այսօր եւս բողոքի ակցիա է կազմակերպել, այս անգամ կառավարության շենքի դիմաց։ Մուտքի մոտ որոշ ժամանակ անցնելուց հետո նախաձեռնության անդամները որոշել են ավտոհետ իրականացնել աշ ՂԵԿ-ով մեքենաներով շրջապտույտներ են կատարել հանրապետության հրապարակում, ազդանշաններ տվել։ Կառավարությունից արձագանքել են ու ակցիայի մասնակիցներից զրուցելու է եկել Հայաստանի վարչապետի օգնական Այրի Սարգսյանը։ Նա առաջարկել է զրույցը շարունակել շենքում, առաջարկն ընդունվել է Սարգսյանի հետ նրա աշխատասենյակ բարձրացած ակցիայի 3 մասնակիցներ ավելի կամ 1 ժամ տևած հանդիպումից հետո ասել է, որ առաջարկ է ներկայացրել ու պատասխանի են սպասում։ Հիմա մենք էլ չենք ուզում մեր իշխանությանը դրդենք օրենքի խախտման, մենք առաջարկում ենք տարբերակ, որը կարա բոլորին գոհացնի։ Այսինքն, կոնկրետ այս խմբականակին տանք վինկոդերը իրանց,
տանք բոլոր տվյալները հենց այդ խմբականակը թույլ տան, որ ներկրվի Հայաստան։ Եվ դա աջղեկը չհամարվի անսարքություն, որպեսզի հնարավոր լինի։ Այո, այո, անսարքություն չհամարվի աջղեկը, եւ թույլ տան կանանացները, մի այսինքն մենք բերում ենք, որպես պատասխան մասերի բաժանել, պարզապես այստեղ անսարքություն չհամարվի, որ շարունակեք աչով վարել։ Այո, որ բերենք այստեղ, հավաքենք հետ, վերասարքավորենք դեպի աչ եւ աշխեկով մեքենաները վարենք, որտեւ դա ավելի ապահով է, քան ստե ձախեկով մեքենաները։ Ինչ ժամկետների մասն է խոսքը, դուք ինչքան պիտի վերջը այստեղ սպասեք։ Ասես, որ հիմա կքննարկեն այդ հարցը ու կտեղեկացնեն։ Մենք պատրաստ ենք սպասելու, ինչև իրանք որոշում կայացնեն։ Պետ եկամուտների կոմիտեն մի շարք խախտումներով առանձնապես խոշոր չափերով հարկերը չվճարելու դեպքեր է արձանագրել Գազպրոմ Արմենիայում։ Հարկային համարի ստուգման ընթացքում պարզվել է, որ Գազպրոմ Արմենիան 2016 և 17 թվականների ընթացքում հարկային մարմին ներկայացված ավելացված արժեքի հարկի և շահույթի հարկի հաշվարկներում ներառել է ակնհայտ կեղծ տվյալներ, դրա հետևանքով հարկային պարտավորությունները մի քանի միլիարդ դրամի չափով պակաս են հաշվարկվել։ Ընկերության չարաշահումների մասին վկայում են նաև գազի կորուստների, ինչպես նաև գազալացակայանների մատակարված բնական գազի ծավալների մասով կատարված համեմատական հետազոտությունները։ Պարզվել է, որ Բաշխման համակարգում կորուստների մեծությունը 2018 թվականի հունիս-հուլիսին հունվար-մայիսի համատությամբ նվազել է միջին աշխով 3 անգամից ավելի։ Պատճառած վնասի չափը հստակեցվում է և հարուցվել է քրեական գործ։ Հայաստանում գրանցվել է շաքարային դիաբետով մանկական հիվանդացության թվի աճ։ Այսպիսի վիճակագրություն ներկայացրել են հանրապետության էնդոկրինոլոգները։ Այսօր Գյումրիի մորում մանկան ավստրիական հիվանդանոցում նրանք հանդիպել են շաքարային դիաբետով հիվանդ երեխաների և նրանց ծնողների հետ։ Իսկ առիթը այսօր նշվող շաքարային դիաբետի դեմ պայքարի միջազգային օրն էր։ Հիվանդության առաջացման պատճառներն ըստ մասնագետների ժառանգականությունից գործոնից բացի նաև սննդային սխալ ինֆեկցիաներն են, սթրեսներն ու վախը։ Հանրապետությունում առաջին տիպի դիաբետով, այսինքն ինսուլինակախյալ երեխաների թիվը 570 է, նրանց թվում 38-ը Շիրակի մարզի մինչև 18 տարեկան երեխաներն են։ Մասնագետները դիաբետի դեմ պայքարի գործում կարևորում են ծնողների իրազեկվածության աստիճանը։ Դիաբետը, որը մասնագետներն համարում են ապրելակերպ, կարևոր է ճիշտ սննդակարգն ու խնամքը, որին հետևելու են հենց ծնողները։ Եթե մենք համեմատում ենք 2007 թվականի հետ, մենք այդ համեմատությունն ենք կատարել, մոտավորապես 60%-ով աճ է գրանցվել Հայաստանում տիպ 1 դիաբետով երեխաների, այդ նմանատիպ աճ գրանցված է ամբողջ աշխարհում, բոլոր երկրներում, և ստատիստիկան մերն էլ նրանց հետ համընկնում է։ Ավելի շատ են հիմա, շատ է գրանցվում դեպքերը հիվանդության ամենափոքրիկ երեխաների, մինչև 5 տարեկան երեխաների մոտ, չկա կոնկրետ ոչ մի բացատրություն, թե ինչու է դա այսպես, կարելի է դա բացատրել ինչ-որ տարբեր արտաքին գործոնների ազդեցությամբ, օրինակ տարբեր վիրուսներ, հիմա միգրացիա է ժողովրդի տեղի ունենում և բազմաթիվ նաև վիրուսների, հիվանդությունների միգրացիա է տեղի ունենում։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, Հայաստանը դիաբետի տարածվածության ցուցանիշով տարածաշրջանում առաջինն է, և տարեց տարի մենք նոր հիվանդներ ենք ունենում առաջնային, և տարիքային շեմն էլ է ցավոք իջնում։ Ուստի պետք է տարբեր ձևերով մենք միջոցառումներ ձեռնարկելով կարողանանք բարելավել այդ երեխաների կյանքի որակը։ Ավստրիական հիվանդանոցում հսկվում են տիպ 1 դիաբետով երեխաները, որոնց մոտ առաջացման պատճառները այսպես են. դա պայմանավորված է իմունիտետի ժառանգական դեֆեկտով, այսինքն արդեն իրենք իրենց մեջ կրում են այդ գենը, և բավական է դրսից որևէ նպաստող ազդակ, և մենք կունենանք դիաբետ։ Երևան Jazz Fest ամենամեծ միջազգային փառատոնը այս տարի նվիրված է Հայաստանի պետական ջազ նվագախմբի հիմնադրման 80-ամյակին և հիմնադիր դիրիժոր Արտեմի Այվազյանի հիշատակին։ Մայրաքաղաքում ու Շուշիում անցկացված փառատոնային երեկոներից հետո 3 ջազային համերգ է տեղի ունեցել Գյումրիի Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնում։ Երևան Jazz Fest ամենամեծ ավանդական ջազային երեկոն Գյումրիում բացեցին երիտասարդ ջազմենները։ Բեմահարտակ դուրս եկան դաշնակահարներ Ռաֆայել Պետրոսյանի և Կարեն Գրիգորյանի ղեկավարած քարյակները։ Հանրահայտ ու սիրված ջազային հիտերը հնչեցին Շեպորի դաշնամուրի կոնտրաբասի ու հարվածային գործիքների համատեղությամբ։ Ջազի հնչյունները կլանում էր դալիճը և դրամատրությունը վերադարձնում երիտասարդ երաժիշտներին։ Էներգիան է դահլիճից, որը երաժիշտը կլանում է, կարելի ասել, և տալիս է նույնը հանդիսատեսին,
ինչը որ ինձ թվում է ոչ մի այլ երևույթի հետ փոխանակելի չի։ Եվ նվագում ես, դու հասկանում ես, որ այս գյումրեցիները գիտեն այս երաժշտությունը, իրանց ինչ-որտեղ շատ մարդկանց հոգեհարազատ է, ու իրանք քեզ ոգևորում են։ Պոտենցիալ կա, որտեղ Գյումրի ամենահանրահայտ, այսպես ասած, ջազմենը այսօր Հայաստանի Հանրապետության եւ ինչի՞ չէ, լավագույններից մեկը աշխարհում, դա գյումրեցի մեր Տիգրան Համասյանն է։ Բացի իրանից կան հետաքրքիր, շատ հետաքրքիր երիտասարդներ, որոնք այսօր կան, ցավոք չկա այն պայմանները, որպեսզի իրանք կարողանան լիարժեք դրսևորել իրենց արվեստը։ Երիտասարդ ջազմեներին աջակցելուց բացի Երևան Ջազֆեստ փառատոնը նպաստում է հայկական ջազի տարածման ու հանրահայտ ջազմենների հետ շփումներին։ Երիտասարդ երաժիշտներից հետո բեմահարտակը դրամատրվեց երեկոյի հատուկ հյուր հանրահրճակ ջազմեն Սերգեյ Մանուկյանին։ Գյումրեցի հանդիսատեսը նրան ընդունեց առանձնակի ոգևորությամբ։ Ջազի լեզվով ու ջազի միջոցով ինքնահարտահայտվող հայ ջազմենը հանդիսատեսին ներկայացավ նախ հայտնի բլյուզային կատարումներով։ Սերգեյ Մանուկյանի նվագակցում էր երիտասարդ թմբկահար Արման Մնացականյանը։ Սա իմպրովիզեր, առաջին անգամ միասին նվագում էին բեմահարտակում։ Ռեյ Չարլզի, Ֆրենկ Սինատրայի ստեղծագործությունները ներկայացնելուց հետո երաժիշտները անցան բոլոր ժամանակների հայտնի ու սիրված Բիթլզի կատարումների յուրովի մեկնաբանությանը։ Մոսկվայում բնակվող եւ ստեղծագործող Սերգեյ Մանուկյանի համերգները Հայաստանում հաճախակի են։ Ջազի սիրահարների համար նրա իմպրովիզները ամենասիրվածն են։ Այս երաժշտության հետ պետք է միշտ անկեղծ լինել, հենց այդ անկեղծությունն էլ երաժշտության միջոցով փոխանցվում է հանդիսատեսին։ Ջազմենի երկացանկում առանձնահատուկ տեղ են գրավում հայկական ժողովրդական մոտիվներով կատարումները, որը միշտ է ներկայացնում տարբեր երկրներում ունեցած համերգային շրջակայություններում։ Прекрасные композиции сочинял Арбеля. Ժամանակին Օրբելյանը ստեղծել է հայկական մոտիվներով այնպիսի երաժշտություն, որը հպարտությամբ կարող է ներկայացնել ամերիկյան ջազային ստեղծագործությունների կողքին։ Հայկական ջազում մեր ազգային երաժշտության էլեմենտները կան, որոնք կեղեցկացնում են իմ կատարումները։ Սերգեյ Մանուկյանը երեկոն եզրափակեց հայկական մոտիվներով ջազային իմպրովիզ կատարմամբ։ Շնորհակալություն հայտնեց Գյումրեցի հանդիսատեսին ու խոստացավ համերգային նոր ծրագրով հաջորդ տարի ելույթ ունենալ Գյումրիում։ Ալեքսանդր Սարգսյան, Դավիթ Աթոյան, Հորիզոն։ Այժմ այսքանը, լրատվությանը ցանցացեք ժամը 22-ին։